Միայն հայտնի անուն ունենալ ընտրություններում հաղթաթուղթ լինել չի կարող։ Քաղաքագետ Ալեքսանդր Մարկարովի կարծիքով միայն հայտնի անուններից կազմված դաշինք է Պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանի շուրջ ձևավորված քաղաքական ուժը, որին վերջերս միացավ այմ առաջնորդ Պարուհի Հայրիկյանը։ Տվյալ մարդիկ հայտնի են ունեն համապատասխան փորձը քաղաքական դաշնում, բայց այս փորձը այնպիսի փորձը չի, որը հիմք է հանդիսանում կուսակցության ձևավորման համար։ Մյուս կողմից մենք ունենք հայտնի վաղուց գործող կուսակցությունները, որոնք այս դաշինքի մեջ առկա են, հա, բայց այս կուսակցությունների ներուժը եւ գործունեությունը եւս չի թողել լուրջ հետքը հայաստանյան քաղաքական դաշտում։ Ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավոր Խոսրով Հարությունյանը չի հասկանում այն պաշտոնյաներին, որոնք պաշտոնից հեռանալուց հետո դառնում են ընդդիմադիր։ Նրա կարծիքով նախկին իշխանավորների շուրջ ձևավորված դաշինքներն ապագա չունեն։ Հանրային կյանքի կազմակերպման քաղաքականությանը բովանդակություն կամ որակ հաղորդելու տեսանկյունից նման միավորումները առանձնապես մեծ դերակատարում չեն կարող ունենալ։ Ժառանգություն կուսակցությունում դեռ վերջնական որոշում չի կայացվել։ 2017-ի խորհրդարանական ընտրություններին մասնակցելու են միայնակ թե դաշինքով։ Կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանը Հայաստանում չէ, մասնակցում է ԵԺԿ նիստին և նրա վերադարձից հետո նոր նիստ կհրավիրվի և որոշում կկայացվի։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում կներդրվի էլեկտրոնային համակարգ, ինչն էականորեն կարագացնի ահազանգերին արձագանքման գործընթացը, ասել է այն ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի պետ Հովհաննես Խանգելդյանը։ Ներկայացնելով 2016 թվականի պատահարների վիճակագրությունը, Խանգելդյանը նշել է, որ դրանց թիվը նվազել է։ Հաշվետու տարում զոհվեց 354, տուժեց 9232 մարդ։ Զոհերի գերակշիռ մեծամասնությունը, ինչպես և նախորդ տարիներին, գրանցվեց ճանապարհատրանսպորտային պատահարներից։ Վարչապետի պաշտոնը լքելուց 5 ամիս հետո Հովիկ Աբրահամյանը հեռանում է նաև հանրապետականից, միշտեր ինչքան լավ էր սկսել։ Սերժ Սարգսյանը իրավիճակ է գնահատել այս մարդուն վարչապետ նշանակելու համար, քաղաքական 4 ուժ պահանջում էր Տիգրան Սարգսյանի հրաժարականը։ Հովիկ Աբրահամյանն իր անցած ուղիով Հայաստանի հանրապետական կուսակցության մեջ ստանձնած դերակատարությամբ, իր փորձով և կազմակերպչական ունակություններով իրոք կարող է լավագույնս առաջնորդել Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Վարչապետ նշանակվելուց որոշ ժամանակ հետո դպրոցական երեխան նրան բանաստեղծություն է ձոնում, շեշտելով, որ նա հպարտ կուրծք ունի։ Իր հպարտ կրծքի տակ զգաստորների ռոպյումն ամենքի, իր սրտի տակ պայծառ, ամենքի կրծքի տակ վառել, այս բոլորն աշխարհում միայն մեր վարչապետին է վայել։ Մեկ ամիս հետո Հովիկ Աբրահամյանը գրեթե բոլոր խոշոր տնտեսվարողների հետ խոսում է ձեռքը սեղանին խփելով, հայտարարում հավասար հնարավորությունների մասին, օլիգարխներին ժամանակ է տալիս նոր կանոններով խաղալու համար։ Ինձանից եմ սկսելու, որ բոլորը հասկանան, որ բոլորը պետք է հավասար լինեն, դա է իմ մեսիջը բոլորին։ Կես տարի հետո արդեն որոշ անհավատություն կա նրա հանդեպ, լրագրողները նրան տեղյակ են պահում այդ անհավատության մասին։ Իսկ հրապարակում արդեն իշխանափոխության շարժում է սկսել նրա խնամին Գագիկ Ծառուկյանը, հնարավոր է, որ ինչ-որ սև կատու է անցել վարչապետի և խնամու միջև։ Որի խնամում հետ անձնական ինչ հարաբերություն ունեմ ես։ Խորհրդարանում նրան նյարդերն են փորձարկում իշխանափոխության գնացող Ծառուկյանի կուսակիցները։ Ինչ ես դու ուզում, կամ ինչ ես արել, ինչ եմա, որ մատել ուզում ես, ուզել եմ, ինչ ես ուզել, ինչ է բա։ Ահա հերիկա սուտից խոսակ, չի կարի սուտ խոսալը գնալ առաջ։ Դեկտեմբերին արդեն հասկանալի է, որ Աբրահամյանը դեռևս ոչ մի հարց չի լուծել իր կազմակերպչական ունակություններով, անխուսափելիորեն թանկանում է առաջին անհրաժեշտության ամեն ինչ։ Որևէ կոնկրետ փաստ դեռ ես չունեմ։ Վարչապետը հանդիպումներ ունենում աշխարհի մեծերի հետ, 2015-ին սահմանին գազի գնի էժանացման շուրջ են պայմանավորվում, որից սակայն սպառողը չի շահում, միևնույն է, ամեն ինչ լավ է։ Դուք տեսնում եք, որևէ մի հարց, որ մենք չենք կարող կառավարենք։ 2015-ի փետրվարին վարչապետը սուսուփուս լսում է Սերժ Սարգսյանի հարցակումներն իր խնամու հասցեին, ասում են, որ ինքն անձամբ խոսում է Ծառուկյանին բամփելու մասին։ Ոչ ոք սակայն չի ասի, որ այս մարդն ինքնատիրապետումը կորցնում է։ Պետք է մեծագույն լինեմ, որովհետև վարչապետ համաձայն է։ 2016-ի սեպտեմբերին ավելի քան 2 տարի պաշտոնավարելուց հետո նա այլևս վարչապետ չէ։ Ես որոշել եմ հրաժարական տալ։ Հովիկ Աբրահամյանը կտրում է Սերժ Սարգսյանի հետ կապող բոլոր թելերը, ըստ լրատվամիջոցների նա միանում է Գագիկ Ծառուկյանին։
Կարեն Կարապետյանը առաջին անգամ Մոսկվայի ժամանում որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Նրան ընդունում է Ռուսաստանի վարչապետը, որը տեղեկացնում է այցի առիթով պատրաստել է մի շարք փաստաթղթեր համագործակցության զարգացման համար։ Թվերը հույսել են ներշնչում։ Хочу отметить, что несмотря на международную конъюнктуру, несмотря на изменения цен на энергоносители, целый ряд других экономических моментов, тем не менее, товарооборот у нас стабильный, а если говорить, например, о импорте из Армении в нашу страну, о поставках вашей продукции, то за прошлый год мы наблюдаем рост на 70%. Это, на мой взгляд, следствие присоединения Армении к Евразийскому Союзу и укрепления наших хозяйственных связей. Дмитрий Медведев ընդգծում է Հայաստանի հետ ունեն առանձնահատուկ դաշնակցային հարաբերություններ եւ մշտապես կան քննարկելու հարցեր։ Կարեն Կարապետյանն էլ շտապում է հավաստիացնել, հայկական պատվիրակությունը եկել է շատ դրական եւ գործնական տրամադրվածությամբ։ Вы знаете, что российский капитал в экономике Армении представлен очень широко. Тем не менее, я думаю, что нам успокаиваться не стоит. И мы можем сегодня обсудить направление по активизации и приданию нового импульса. Հայկական կողմը առաջարկներ ունի, որոնք թույլ կտան դիվերսիֆիկացնել եւ ընդլայնել համագործակցության ոլորտները։ Сегодня в Армении проводится ряд реформ по формированию благоприятной среды для инвесторов. И нами очень сильно будет приветствоваться вовлечение российского капитала. Ռուսաստանի եւ Հայաստանի վարչապետների բանակցությունների արդյունքում 4 երկկողմ փաստաթուղթեր ստորագրվել ներառյալ առանց վիզայի մուտքի ուղևորությունների մասին համաձայնագիրը։ Այսուհետ ռուսաստանի քաղաքացիները կկարողանան Հայաստան այցելել ներքին ազնագրերով։ Այս որոշումը միտված է զբոսաշրջիկների հոսքի մեծացմանը։ Ապրիլի 2-ի խորհրդարանական ընտրությունների ժամանակ տեղամասերում տեսախցիկների տեղադրման շուրջ պետք է խելամիտ կոմպրոմիս գտնվի։ Եվրամիության պատվիրակության ղեկավարը տեղյակ է, որ 4+4+4 ձևաչափով պայմանավորվածություն ձեռք բերած ուժերը բանակցությունների մեջ են այն բանից հետո, երբ տեսախցիկների տեղադրման ու ծրագրային ապահովման համար դիմել է միայն մեկ ընկերություն, առաջարկելով բարձր գին։ Մրցույթին մասնակից հայտատուն առաջարկել է պահանջկոտ պարամետրերի դիմաց գին, մինչդեռ այդ պարամետրերը չափազանց մեծ են, առկա ֆինանսավորում հաշվի առնելով։ Ես շափավոր լավատես եմ, որ լուծում կգտնվի, որը ընդունելի կլինի բոլորի համար։ Թե ով է հայտատուն եւ ինչպիսի պահանջներ է ներկայացրել, պարոն Դեսպանը չհստակեցրեց։ Նա չշրջանցեց նաեւ այն լուրերը, թե տեսախցիկների տեղադրման հարցում խոչընդոտում են Հայաստանի Հանրապետության իշխանությունները, պահանջելով ավելացված արժեքի հարկ։ Հաշվի առնելով ժամանակի սղությունը, պետք է որոշման հանգել մոտակա ժամերի, օրերի ընթացքում։ Մինչև շաբաթավերջ պարզ կլինի, ինչն է իրագործելի կամ այդ ամենը իրագործելի է, թե ոչ։ Ինչ վերաբերում է ավելացած արժեքի հարկին, ապա կառավարությունն այս հարցում ունի կառուցողական մոտեցում։ Ինչպես նաև Եվրամիությունը Հայաստանի հետ ունի համաձայնագիր, որով մեր բոլոր ծրագրերն ազատված են ավելացած արժեքի հարկից։ Կարծում եմ, այս ծրագիրը, որը ֆինանսավորվում է Եվրամիության կողմից, նույնպես կհամարվի Եվրամիության ծրագիր։ Ընտրական գործընթացի բարելավման համար Եվրամիությունը արդեն տրամադրել է 7 միլիոն եվրո ուստի կառույցը շահագրգիռ է թափանցիկ ընտրությունների անցկացմանը։ Սակայն Պյոտր Սվիտալսկին չի շտապում գնահատականներ տալ քաղաքական ուժերի վերադասավորումների, մասնավորապես նախկին պաշտոնյաների, օրինակ պաշտպանության նախկին նախարար Սերան Օհանյանի ընդդիմադիր դառնալուն։ Մեզ համար կարևոր է գործընթացի մաքուր բնույթը, ոչ թե բովանդակությունը։ Դրա համար տեսակետ ենք այս կամ այն քաղաքական գործի կամ այս կամ այն կուսակցության վերաբերյալ։ Դա զուտ հայաստանյան խնդիր է։ Բուն քարոզարշավի հետ կապված Պյոտր Սվիտալսկին մի շարք մտահոգություններ ունի՝ կապված զանգվածային լրատվամիջոցների հասանելիության, վարչական ռեսուրսների օրենսդրության պատշաճ կիրառման հետ։ Մեզ հետաքրքրում է քաղաքական կոռուպցիայի կանխարգելումը, դրա համար ընտրական օրենսգիրքը պատշաճ նորմեր պարունակում է, որոնք կարգելում են փողի կամ այլ օգուտներ խոստանալը քվեի դիմաց։ Օրենսդրություն կա, մնում է պատշաճ մոտեցում իրավապահ մարմինների կողմից։ Ինչ վերաբերում է Եվրամիություն Հայաստան շրջանակային համաձայնագրի ստորագրմանը, որը վերաբերում է համագործակցության քաղաքական հատվածին, Պյոտր Սվիտալսկին հույս հայտնեց, որ այս տարի արդեն այն իրականություն կդառնա, քանի որ բանագնացները շատ մոտ են համաձայնագրի կնքմանը։ Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Ռիչարդ Միլսը կշարունակի պաշտոնավարումը։ Նա չի հայտնվել նորընտիր նախագահ Դոնալդ Թրամփի կողմից պաշտոնանկարված դեսպանների ցանկում։ Ցանկացած պահի կարող են ասել, որ լիազորությունները զվարթ դնեմ։ Միացյալ Նահանգների ցանկացած դեսպան ծառայում է երկրի նախագահին, բայց այս անգամ նման բան չի եղել։ Իմ պաշտոնավորումը վաղաժամ դադարեցնելու վերաբերյալ որևէ բան չկա։ Դրա հետ կապված ես ուրախ եմ, որովհետև այստեղ Միացյալ Նահանգների դեսպան լինելը լավագույն գործն է, բայց խնդրում եմ այս մասին այնտեղ այստեղ չասեք։ Դեռևս հայտնի չէ նաև Դոնալդ Թրամփի վերաբերմունքը հայոց ցեղասպանության փաստի նկատմամբ։
Պարոն Թրամփը իր ընտրաշավի ժամանակ որևէ անդրադաս չի կատարել։ Այրայժմ վաղ է, որ ես կարողանամ ասել, թե ինչպիսի կլինի նոր վարչակազմի դիրքորոշումը մի շարք հարցերի, այդ թվում այս հարցի վերաբերյալ։ Ռիչարդ Միլսն այսօր հայ և թուրք ֆոտոլրագրողների աշխատանքների ցուցահանդես էր այցելել։ Կամրջելով պատմությունները խորագրի ներքո ներկայացվող լուսանկարները երկու հարևանների առօրյան են պատկերում։ Ցուցադրությունը Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատունն է հովանավորում։ Այս ցուցահանդեսը կարևոր է նրանով, որ ցույց է տալիս, թե ինչքան ընդհանրություններ կան հայ և թուրք ժողովուրդների միջև, և այդ ընկալումը կարող է հանգեցնել հաշտեցման, որը մենք ցանկանում ենք տեսնել հայ և թուրք ժողովուրդների միջև։ Հաշտեցման համար կարևոր է, որ լինի 100 տարի առաջ տեղի ունեցած իրադարձությունների ամբողջական և լիարժեք ճանաչում։ 24 լուսանկարիչները շրջել են Հայաստանով ու Թուրքիայով, փորձելով հասկանալ, ինչը կարող է մոտեցնել երկու հարևաններին։ Մեր ժողովուրդներին մոտեցնում է ուղղակի մարդ լինելը, ամեն ինչ կարելի է հաղթահարել, սովորական մարդկային ուժերի և վերաբերմունքի միջոցով։ Լուսանկարները կցուցադրվեն Նոր Արար փորձառական արվեստի կենտրոնում մինչև փետրվարի 7-ը։ Սասնածռեր խմբի անդամ ազատամարտիկ Պավել Մանուկյանի խափանման միջոցը կալանքը կրկին երկու ամսով երկարացվեց։ Նախաքննական մարմինը ինչպես միշտ ներկայացնում է, որ Սասնածռերը պահանջներ են ներկայացրել քաղաքական իշխանության, իհարկե չի ասում, որ Սերժ Սարգսյանին, պարզապես ներկայացնում է, որ քրեակատարողական հիմնարկից ազատելու պայմաններ են ներկայացրել որոշակի քաղբանտարկյալների, բայց ըստ էության չի հիմնավորում, թե ինչու է տեղի ունեցել ՊՓՑ գնդի գրավումը։ Պաշտպանական կողմը համարում է, որ հուլիսի 17-ին բարեկապահական ծառայության գունդը գրավելը քրեորեն պատժելի արարք չէ։ Միջազգային օրենքներով ապստամբությունը, հեղափոխությունը ինքը իր հետևից բերում է որոշակի հետևանքներ, աշխարհում շատ երկրներ ապստամբություններով ու հեղափոխություններով են առաջ եկել, մենք ինքներս ծնունդն ենք ապստամբությամբ, հեղափոխությամբ առաջացած Սովետական Միություն երկրի։ Բացի այդ, պաշտպանի գնահատմամբ Սասնածռերը իրենց գործողությամբ կանխել են ճակատագրական մի որոշման կայացումը։ Ակնհայտ էր, որ Հայաստանի Հանրապետության որոշակի տարածքները հանձնելու հարց էր բարձրացված, որը կարող է դիտվել թե տարածքային ամբողջականության դեմ ուղված գործողությունների և թե պետական դավաճանության տեսանկյունից։ Այս ամենը բնականաբար քրեորեն ավելի ծանր հանցագործություն են համարվում, քան ենթադրենք զենք զինամթերք ձեռք բերելը կամ զենք զինամթերք օգտագործելը։ Պավլիկ Մանուկյանը դատական նիստին չէր մասնակցում։ Ինչպես շատ Սասնածռեր, ենթադրում եմ, որ վաղորոք կանխորոշված է դատարանի որոշումը։ Հրազենային վիրավորում ստացած Պավլիկ Մանուկյանը թեև քայլում է հենակներով, բայց նրա առողջական վիճակը մտահոգիչ չէ։ 7 տարի առաջ Ղարաբաղի զորամասում անհայտ պայմաններում մահացած զինծառայող Վալերի Մուրադյանի գործը վերաբացվել է։ 18 տարեկանում կյանքից զրկված զինծառայողի մահվան հանգամանքները նորից քննելու անհրաժեշտություն է տեսել նաև գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը։ Լսեց իմ բոլոր այդ գործից, քրեական գործից հանված հակասությունները, բաց թողումները, լսեց եւ ասեց, այո, ես լիքը բաց թողումներ եմ տեսնում այս գործում քննիչի կողմից։ Գլխավոր դատախազի ու զոհված զինծառայողների ծնողների հանդիպումն անցած տարվա նոյեմբերին է եղել։ Նանա Մուրադյանը պնդել է, որ թու գործով ոչ արդյունավետ քննություն է անցկացվել, ինչի պատճառով բացահայտում չի լինում։ Անհետացել են ճտքակոշիկները, որով ենթադրաբար ինքնասպանության ժամանակ զինծառայողը կանգնել է աթոռին։ Ժամանակին չեն փորձաքննվել նաև սպանության պահին զինծառայողի հագին եղած հագուստները։ Հիմա ասում եմ, այդ հագուստից մենք կարող ենք հետքեր վերցնենք, կարող ենք վերականգնենք, ասում եմ, ոչ։ Ուրեմն առաջին հերթին պիտի սկսեք քննիչից, որ ինքը զինվորական սպանությունը կոծկելա, տարելա փակուղի։ Նանա Մուրադյանը կասկածներ ունի, որ որդու մահը կապված է վառելիքի գողության հետ։ Մահից մեկ օր առաջ Վալերին նրան տեղեկացրել է, ինքը վառելիքի գողության է ականատես եղել։ Իմ տղային խմբակային են սպանել, նրա համար, որ ինքը ականատես ա եղել վառելանյութի գողությանը։ Գործով զբաղվող փաստաբան Ռոբերտ Ռևազյանը պնդում է, որևէ երաշխիք չկա, որ այս անգամ գործը կբացահայտվի, սպասելիքները հույսերի տեսքով են։ Ինքը 8 հատորից բաղկացած գործ է, բնական է, որ այդ ամենի մենք տեղյակ չենք եւ շատ հարցեր կա, որոնք որ պատասխաններ դեռևս չունեն։ Ես ուղղակի հույս ունեմ, որ գոնե այս անգամ արդեն իր ծնողները, այսպես ասած, արդեն վստահ կլինեն, որ այն, ինչ որ իրենց մատուցում է, դա իրականությունն է։ 11 թվին կասեցումից հանեց Գևորգ Կոստանյանը, 15 թվին նորից կասեցրեցին։
Ինչ արեցին այդ արանքը, ոչինչ։ 18-ամյա որդուն կորցրած մորը չի բավարարում միայն գործի վերաբացումը, նա պահանջում է, որ պատասխանատվության ենթարկվեն նաև այն քննիչները, ովքեր ոչնչացրել են կարևոր ապացույցները։ YouTube-ում հերարցակվող սոս հաղորդաշարի վարող Վիլեն Գայֆեջյանը հաղորդման բովանդակության հետ կապ չունի, սակայն ոստիկանությունը հենց նրանից է պահանջում հրապարակային ներողություն խնդրել և փոխհատուցել 1 միլիոն դրամի չափով։ Արաբգիր և Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում շարունակվում էր ոստիկանների հայցի լսումը, որոնք վիրավորված են սոսի մայիսի 24-ի թողարկումից։ Դատավոր Արթուր Ստեփանյանը դատական նիստի ընթացքում միայն 5 րոպե թույլատրեց նկարահանում իրականացնել, երբ հաղորդման հեղինակ Հայկ Բարսեղյանը դատարանում ցուցմունք էր տալիս արդեն նկարահանել չթույլատրվեց։ Իմ կողմից սկսված սցենարային նախապլանավորված է եղել այդ արդարադիտությունը, ոչ թե Վիլենի իմպրովիզը, եւ Go հենց նենց 7 արդարադիտությունը նման է իշխան Joe հենց նենց 9 արդարադիտության, եթե ինչ-որ մեկը դրան նշանակություն կուտա, դա իրա սուբյեկտիվ կարծիքն է եւ դիրքորոշումն է։ Շան տղեն, դիք չի եղել սցենարային պլանավորած արդարադիտություն, դիք Պավելյոնում Վիլենը երբ իրա այս ցենը կփորձեր, այդ ժամանակ զուտ արդարադիտություններ կներ, արդարադիտությունը վերցրել ես տեղադրել եմ։ Մայիսի 24-ի հաղորդման ժամանակ անդրադարձ էր կատարվել այն դրվագին, երբ ոստիկանները Սևազգեստ Մայրերին գետնին քաշտալով նախագահական նստավայրի մայթից տեղափոխում էին դիմացի մայթ։ Դա համար անընդունելի է, ոչ միայն այսօր, այն ինչ որ ոստիկանները ներել են այդ մայրերի հանդեպ։ Այդ կադրերի հետ ես համարել եմ ճիշտ, որ կարելի է դնել տարբեր դրվագներ։ Պատասխանող կողմը կարծում է, որ հայցը անհիմն է եւ հաջորդ դատականիստին այլ ապացույցներ կներկայացնի։ Նրա մասին գրելն անիմաստ է, նրան լսել է պետք, լսել երբ տխուր ես, երբ ուրախ ես, միշտ, ասում էր Առնո Բաբաջանյանի երգերի մասին Ռոբերտ Ռաշդեսվիցկին։ Վաղը Արամ Խաչատրյան համերգասրահում ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի նվագակցությամբ եւ մեր երգիչների կատարմամբ կհնչեն Առնո Բաբաջանյանի սիրված երգերը։ Ուղղակի երջանկությունը Բաբաջանյանի այդ երաժշտությունը, այդ կախարդանքը նորից լսել, որում սա էստրադային մասն է ստեղծագործությունը, ինքը շատ լուրջ սիմֆոնիստ էր։ Եվ ցանկացած մարդ, որ կատարում է, ուղղակի իր առավելությունն է դառնում, որ ինքը Բաբաջանյան ունի իր երգացանքում, իր կենսագրության մեջ եղել է Բաբաջանյան։ Համերգի բեմադրիչ Արտուր Սահակյանը Բաբաջանյան կատարելը երգիչների համար վարպետության դասընթաց է համարում։ Բարձրագույն վարպետությունն է երգի համար։ Եվ շատ երգիչներ այնտեղ արդեն այդ քննությունը փորձում են բռնել։ Նորերը, իսկ պլյուս Զարատոնիկյան ժամանելա բարեբախտաբար եւ պլյուս բազում Ռայսանը Մկրտչյան բեմի վրա, նորից Ռուբենն ա Մաթեոսյան նորից բեմի վրա։ Ռազմիկամյանը շնորհակալ է, որ իրեն եւս ընդգրկել են այս համերգին եւ որ կատարելու է իր մանկության սիրած երգը Երևանի սիրուն աղջիկը, որնի դեպ նաեւ հեղինակի սիրված երգերից էր։ Անընդհատ լսել եմ ես այդ երգը ու այսօր ստացվում է, որ ես կարող եմ կանգնել մի բեմում ու երգել մի մարդու ստեղծագործություն, ում մասին ընդհանրապես խոսալը դա մեծ պատիվ է։ Համերգը կղեկավարի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի դիրիժոր Էդուարդ Թոփչյանը, որի խոսքով անկախոբելաններից Բաբաջանյան միշտ էլ կատարել են եւ կատարելու են։ Գուցե ես մեծ չափով չի եղել ոնց որ հիմա, բայց միշտ էլ անդրադարձել ենք եւ ամբողջ կյանքում կանդրադառնանք։ Սա իրոք սպասած համերգ էր եւ երկու շաբաթ առաջ արդեն իսկ տոմսերը սպառված էին։